1920 թվի, 20 թիվն է, լեգիտիմ մեկնակետը 1920 թիվն է, մարտից նոյեմբեր ընկած ժամանակաշրջանը։ Դրանից ավելի լեգիտիմ հենք պատմության գոյություն չունի։ Եվ կհիմնավորեն մարդիկ։ Մի մասը ասում է 500 տարի առաջ։ Հետո ուշադիր լինենք, եթե մենք գնում ենք պատմական մեկնակետի այդ տրամաբանությամբ, հազար ներողություն, հույս ունեմ շատ լուրջ չեք ընկալի, կամ Մոնղոլիան կարող է մեզ ասի մի հատ շատ լաւ, եկեք բան ունեմ ձեզ ասելու։ Վերջերս եմ ես Մոնղոլիայում եղել եւ ուզում եմ իրանց հետ նորմալ հարաբերություն, տենց վախ վխելով կամաց զգույշ գնացել եմ, հանկարծ չասեն, հա, էս մեր ինչ կա մեր դրանից առաջ Իրանը կար ասի, էս ինչ եք քննարկում։ Ընդ որում երբեմն ես ձեզ ասեմ, մի էսպիսի զավեշտալի պատմություն ա եղել Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջեւ։ Ուրեմն մի բանավեճի ժամանակ, չասեմ որտեղ ա տեղի ունեցել այդ բանավեճը եւ մասնակցությամբ, կողմերից մեկը մյուս կողմին ասել հա, հիմնավորելու համար իր քաղաքական դիրքորոշումը, ասել է՝ դու գիտես, որ մեր լեզվով զանգ նշանակում է զանգ։ Կողմերից մյուսը ասել է՝ դու գիտես, որ մեր լեզվով էլ է զանգ նշանակում զանգ։ Ու ընդհանրապես հետո պարզվել է, որ այդ զանգը պարսկերեն է նշանակում զանգ։ Հիմի ումն է պատմական ճշմարտությունը։ Ումն է պատմական ճշմարտությունը։ Արաբական երկրները, Բյուզանդիան, հույները, որ սկսեն մակեդոնացուն հիշել ընդհանրապես, Հռոմը, իտալացի մեր գործընկերները, այսինքն մենք ո՞ւր կհասնենք։